Բարի լույս կամ շնորհավոր նոր տարի։ Չէ, ոչինչ տարօրինակ չէ։ Հին հայերը հենց այսօր, օգոստոսի 11-ին կամ նավասարդի 1-ին էին նշում որպես տարվա սկիզբ։ Ինչպես հիմա, այն ժամանակներում էլ նոր տարին նշում էին առանձնահատուկ շուքով, պատրաստվում էին յուրահատուկ կերակուրներ։ Երեք Ռուսաստանի Սոչի քաղաքում տեղի ունեցավ Վլադիմիր Պուտինի, Սերժ Սարգսյանի և Իլհամ Ալիևի եռակող հանդիպումը։ Հանդիպանը Սերժ Սարգսյանն ասել է, որ Ղարաբաղյան հիմնախնդիրը պետք է լուծվի փոխզիջման և այն սկզբունքների հիման վրա, որոնք առաջարկել է Մինսկի խմբի համանախագահները։ Իլհամ Ալիևն էլ ասել է, որ Մինսկի խումբը փորձում է մերձեցնել կողմերին, բայց դա այնքան էլ լավ չի ստացվում և Ռուսաստանը ունի յուրահատուկ դեր հակամարտության կարգավորման գործում։ Երեք Թուրքիայի Հանրապետության պատմության մեջ առաջին անգամ տեղի են ունեցել նախագահական ընտրություններ։ Ընտրությունների նախնական արդյունքներով առաջին փուլով հաղթել է Արդարություն և Զարգացում կուսակցության առաջնորդ երկրի գործող վարչապետ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը։ Երկրորդ տեղում է Էքմելեդին Իսանօղլուն, ժողովրդի հանրապետական և ազգայնական շարժման կուսակցությունների համատեղ թեկնածու։ Իսկ ժողովուրդների դեմոկրատական կուսակցության թեկնածու Սալահեդդին Դեմիրտաշը ստացել է ընտրողների նվազագույն ձայները։ Այսօր երեկոյան ժամը 8:15 դեմ քաղաքացիական նախաձեռնությունը Թումոյի հարակից այգում կազմակերպել է բացօթյա կինոդիտում և հանրային քննարկում։ Նախաձեռնության անդամները հույսում են, որ միջոցառումը խթան կդառնա հանրության մտածողության և գիտակցության մեջ անհրաժեշտ փոփոխությունների համար։ Ցուցանոթացակ եղանակի տեսությանը և վայելեք շաբաթվա առաջին աշխատանքային օրը։